Բարի գալուստ ավետարանի ճշմարտությունը հաղորդում Էնդրու Ոմակի հետ։ Այս ծառայության նպատակն է պատմել Աստծո անպայմանական սիրո եւ շնորհքի մասին։ Հիսուսը ներել է մեր բոլոր մեղքերը։ Ներկա, անցյալ եւ նույնիսկ ապագա։ Առաջին անգամ ես ազատություն վերապրեցի այն ժամանակ, երբ իմացա, որ Հիսուսը մեր բոլոր մեղքերի պատիժն իր վրա է վերցրել, գին վճարելով դրանց համար։ Իսկ այժմ լսենք Էնդրյուին։ Բարի գալուստ ավետարանի ճշմարտությունը հաղորդման երեքշաբթի օրվա թողարկում։ Այսօր շարունակում եմ խոսել այն թեմայի շուրջ, որը երեկ ենք սկսել հաստատուն հիմք վերնագրով։ Ես մի նոր գիրք ունեմ այս թեմայով, որն առաջին անգամ ենք ձեր ուշադրությանը ներկայացնում։ Երեկ ես մի փոքր ներկայացրեցի այն խոսելով Աստծո խոսքի խորքային գիտության կարևորության մասին, որը քրիստոնյայի կյանքում ամեն ինչ է։ Այժմ թույլ տվեք անդրադառնալ այն համարներին, որոնք երեկվա հաղորդման վերջում մեջբերեցի։ Այն 2 Պետրոս 1:2 խոսքն է, որտեղ գրված է. «Շնորհք եւ խաղաղություն շատանա ձեզ վրա Աստծո եւ մեր Տեր Հիսուսի գիտությունով»։ Մարդիկ աղոթում են Աստծո բարության, ողորմության, շնորհքի եւ խաղաղության համար։ Նրանք կամենում են հաղթահարել ընկճախտը եւ հուսալքությունը, կյանքի ցավն ու տառապանքը եւ դրա համար այսպես են աղոթում, բայց գրված է, որ շնորհքն ու ողորմությունը գալիս են Աստծո գիտությամբ։ Սա այնքան զորավոր է։ Եթե կյանքումդ խնդիր ունես, ապա գիտակցության խնդիր ունես։ Իսկ հետո հաջորդ խոսքում շարունակում է. ինչպես որ նրա աստվածային զորությունը շնորհեց մեզ այն ամենը։ Ինչպես երեք արդեն ասել եմ, հունարենում ամենը բառը նշանակում է ամեն բան, ուստի ինչպես որ նրա աստվածային զորությունը շնորհեց մեզ այն ամենը, որ կյանքի եւ աստվածապաշտության համար պետք է նրա գիտությունով, որ մեզ կանչեց փառքով եւ առաքինությունով։ Աստվածապաշտությանը եւ կյանքին վերաբերող ամեն բան տրվում է Աստծո գիտության միջոցով։ Եթե բժշկության խնդիր ունես, ապա գիտության խնդիր ունես։ Եթե ուրախության հետ կապված խնդիր ունես, ապա գիտության խնդիր ունես։ Եթե ֆինանսական խնդիր ունես, ապա նույնպես գիտության խնդիր ունես։ Եթե փոխհարաբերությունների խնդիր ունես, ապա դա գիտության խնդիր է։ Այն ամենը, ինչ Աստված կամենում է քո կյանքում անել, գալիս է իր գիտության միջոցով։ Առակաց 23:7-ում գրված է, որովհետև նա ինչպես որ իր սրտում հաշիվներ անողն է, այնպես է։ Կյանքդ կընթանա այնպես, ինչպես մտածես, ոչ թե այնպես, ինչպես աղոթես, աղաչես կամ հուսալքված լինես քո իրավիճակում։ Ձեր կյանքն առաջ է ընթանում ձեր ներսում գերիշխող մտքերի ուղղությամբ։ Իսկ Աստծո խոսքն իզորու է փոխելու ձեր մտքերը։ Հետևաբար նաև ձեր հեռանկարները։ Այն ձեզ հավատքով կամրապնդի։ Հռոմեացիս 10:17-ում գրված է հավատքը լսելուց է, լսել է Աստծո խոսքից։ Եվ երեք ամենակարևորը, որ ասացի, հետևյալն էր. ամեն ինչի հիմքը պետք է լինի Աստծո գիտությունը, որը գալիս է Աստծո խոսքից։ Գիտեմ, որ մեզ դիտողներից շատերն ասում են, դե այո, ես հավատում եմ դրան։ Բայց խնդիրն այն է, որ երբ բանը հասնում է դրան, քրիստոնյաներից շատերը, ովքեր հավատում են Աստծո խոսքին եւ դրա կարեւորությանը, սկսում են աշխարհին թույլ տալ, որ Աստծո խոսքի ճշմարտացիությունը կասկածի տակ առնի։ Գիտեք արդյոք, որ հենց այս տակտիկայով Սատանան խաբեց Եվային։ Ծննդոց 3 գլխի առաջին խոսքում օձը գալիս է եւ ասում. իրավ Աստված ասել է։ Նախքան նա Եվային կհամոզեր տեղի տալ եւ մեղք գործել Աստծո դեմ, Սատանան հանդես եկավ Աստծո խոսքի դեմ։ Եթե միայն Ադամի եւ Եվայի ներսում գերիշխեր Աստծո խոսքը, Աստված ծննդոց 2 գլխի 17-րդ խոսքում ասում է. բայց բարու եւ չարի գիտության ծառից մի կեր, որովհետեւ նրանից կերած օրդ մահով պիտի մեռնես։ Եբրայերեն բնօրինակում տառացիորեն 2 անգամ գրված է կմահանաս, կմահանաս։ Դրանով ընդգծվում է, որ անհնազանդության դեպքում նախ հոգևորապես կմահանաս, իսկ ֆիզիկական մահը կլինի դրա արդյունքը։ Թարգմանած տարբերակում գրված է իսկապես կմահանաս։ Այդ իսկապես բառը ջնջում է բոլոր կասկածները եւ հաստատում է, որ իսկապես կմահանաս։ Աստված կրկնեց իր խոսքը, մինչդեռ օձը եկավ եւ հարցրեց.
Իրավ Աստված ասեց, որ պարտեզի ոչ մի ծառից չուտեք։ Իսկ կինը պատասխանեց. Պարտեզի ծառերի պտղից ուտում ենք, բայց այն ծառի պտղից, որ պարտեզի մեջտեղն է, Աստված ասաց. մի ուտեք նրանից եւ նրան մի դիպչեք, որ չմեռնեք։ Տեսնում եք, Եվան չասաց իսկապես կմահանաք, ոչ էլ կմահանաք բառը երկու անգամ շեշտեց եւ Սատանան սկսեց կառչել դրանից։ Նախքան Սատանան կհամոզեր Եվային անհնազանդություն դրսևորել եւ ուտել արգելված պտղից, պետք է նախ Եվային Աստծո խոսքին հակառակ դարձներ։ Եվ այսօր էլ մեր հասարակությունն է անարգում Աստծո խոսքը։ Աստծո խոսքը ոչ միայն կասկածի տակ է առնված եւ անհավատության է մատնված, այլ նաեւ հարձակման տակ է։ Մեր հասարակությունը այս քաղաքական կոռեկտություն կոչվածը, այն ամենը, ինչի ականատեսն ենք այսօր, ոչ միայն Ամերիկայի Միացյալ Նահանգներում, այլ բոլոր արևմտյան երկրներում իսկապես հակաքրիստոսի ոգին է։ Ես կարող եմ մի շարք ապացույցներ բերել ասածիս վերաբերյալ, բայց չեմ ցանկանում ժամանակ վատնել դրա վրա, այլ ուզում եմ հասկանաք, որ այդ ամենը նորմալ եւ բնական չէ, այլ դիվային։ Դրա ետևում դիվային ուժերն են։ Դա հակաքրիստոսի ոգին է, որը հատուկ աշխատում է Աստծո խոսքի դեմ ճիշտ այնպես, ինչպես Սատանան էր Եվայի դեպքում անում։ Ուստի աշխարհն անարգում է եւ անգամ կասկածի տակ է դնում Աստծո խոսքը, բայց ասում եմ ձեզ, որ եթե դուք շարունակեք ձեր ընթացքը, ունենաք հաստատուն հիմք, ապա Աստված կկառուցի մի ամուր կառույց ձեր կյանքում, որը կարող է դիմակայել ցանկացած փոթորիկի։ Մատթեոս 7-րդ գլխում գրված է. «Արտամենով, որ իմ այս խոսքերը լսում է եւ նրանց կատարում, կնմանեցնեմ նրան մի իմաստուն մարդու, որ իր տունը շինեց ժայռի վրա»։ Լսեք, թե ինչ ասաց Պողոսն իր հոգևոր զավակին Տիմոթեոսին։ Երկրորդ Տիմոթեոս 3:14-ում նա ասում է. «Բայց դու հաստատ կաց նրանցում, որ սովորեցիր եւ հավատացիր, եւ գիտենալով թե ումից սովորեցիր, եւ որ մանկությունիցդ սուրբ գրքերը գիտես»։ Մենք պետք է հասկանանք, որ Աստվածաշունչը դա սուրբ գիրք է։ Այն ոչ թե պարզապես գրված է մարդկանց կողմից, ովքեր ուղղակի պատմել են Աստծո մասին, այլ Աստված ինքը գրել է դա մարդկանց միջոցով։ Եվ Պողոսն ասում է, որ դու հաստատ կաց սրանցում, եւ որ մանկությունիցդ սուրբ գրքերը գիտես, որ կարող են քեզ իմաստուն անել փրկության համար այն հավատքի ձեռով, որ Քրիստոս Հիսուսում է։ Եվ հետո 16-րդ խոսքում շարունակում է. ամեն գիրք Աստվածաշունչ են եւ օգտակար վարդապետության եւ հանդիմանության, ուղղելու եւ արդարության խրատելու համար, որ Աստծո մարդը կատարյալ լինի ամեն բարի գործերի համար պատրաստված։ Նայենք 16-րդ խոսքին. ամեն գիրք Աստվածաշունչ է։ Հունարենում տառացիորեն գրված է Աստծո շնչով գրված։ Եվ ներկայումս մի շարք թարգմանություններում եւս կիրառված է Աստծո շնչով գրված արտահայտությունը։ Նշանակում է սա պարզապես մարդու կողմից գրված Աստծո մասին գիրք չէ։ Չէլ մարդիկ են Աստծով ներշնչված գրել այն, իրենց մարդկային տեսակետներն ու մտքերը միախառնելով Աստծո խոսքի հետ։ Ոչ, գրված է ամեն գիրք։ Այսինքն ոչ թե մի մասը, այլ ծայրից ծայր ամբողջը գրված է Աստծո շնչով։ Գիտեք, սա իրականում զորավոր բան է։ Եթե սա միացնենք երկրորդ Պետրոս առաջին գլխի հետ, որը ես այս հաղորդման սկզբում օգտագործեցի, ապա կտեսնենք, որ այստեղ Պետրոսը խոսում է իր կյանքից հեռանալու մասին, իր մահվան մասին։ Նրա ավարտը մոտենում էր եւ վերջում նա գրում է այս ամենը, որպեսզի մարդիկ չմոռանան դրանք իր ննջելուց հետո։ Ուստի սկսում է իր խոսքն ասելով. «Գիտեմ, թե ինչ եմ գրել։ Այս ամենը, որ ձեզ ասացի, Աստծո շնչով եմ գրել», որից հետո սկսում է փաստեր բերել, ասելով, որ ինքը քայլել է Հիսուսի հետ կողք կողքի։ Նա այլակերպության լեռան վրա էր եղել եւ տեսել էր, թե ինչպես է Հիսուսը պայծառակերպվում։ Աստծո փառքը նրա ներսից դուրս էր հորդում, նա պարզապես մարդկային էակ չէր, այլ Աստծո որդին էր ֆիզիկական մարմնով, երբ գտնվում էր այլակերպման լեռան վրա Պետրոսի, Հակոբոսի եւ Հովհաննեսի հետ։ Այստեղ Հիսուսը կարծես շղարշը վեր առավ, հանեց վարագույրն իր մարմնի վրայից եւ ցույց տվեց, թե ով է ինքը։
Եվ սկզբում էր Աստված, Հիսուսն էր արարել ամեն բան եւ այդ կարճ ժամանակահատվածում նա ինքն իրեն սահմանափակել էր այդ ֆիզիկական մարմնում, որպեսզի կարողանար վճարել մեր մեղքերի գինը մեր փոխարեն։ Բայց այլակերպման լեռան վրա Հիսուսն այդ քողն իր վրայից վերցրեց եւ նրա փառքը սկսեց դուրս հորդել իր ներսից, որից հետո երկնքից Աստծո լսելի ձայնը հնչեց, որն ասում էր. «Դա է իմ սիրելի որդին, նրան լսեցեք»։ Հետո նրանք տեսան Մովսեսին եւ Եղիային, ովքեր Հիսուսի հետ խոսում էին խաչելության եւ տեղի ունենալիք բաների մասին։ Զարմանահրաշ է այս ամենը եւ Պետրոսը դրանք պատմում էր, որպեսզի ապացուցեր, որ իր ասածները ճշմարտություն են, քանի որ ինքը նման բաների է ականատես եղել։ Նա ասում է, որ ամեն գիրք Աստծո շնչով է գրված եւ որպեսզի ապացուցի իր ասացի ճշմարտացիությունը, տեսեք թե ինչ է ասում 19-րդ խոսքում։ Եվ մարգարեական ավելի հաստատ խոսքն ունենք։ Ինչը կարող էր ավելի վստահելի լինել, քան տեսնելը, թե ինչպես է Հիսուսն Աստծո փառքն արձակում, թե ինչպես է ֆիզիկական մարդը վերածվում գերբնական էակի, լսել Աստծո լսելի ձայնը, տեսնել Աստծո փառքը, այն փառքի ամպը, որը հին ուխտում ծածկեց խորանը Մովսեսի օրերում։ Եվ այդ նույն փառքի ամպը ծածկեց նաև Հիսուսին։ Եվ մի ձայն լսվեց այդ ամպի միջից, որն ասում էր. «Սա է իմ սիրելի որդին, նրան լսեցեք»։ Իսկ հետո տեսան Մովսեսին եւ Եղիային։ Ինչը կարող էր ավելի վստահելի լինել, քան այս ամենը։ 20-րդ խոսքում գրված է. «Բայց առաջ այս գիտեցեք, որ գրքերի ամեն մարգարեություն իր հատուկ մեկնությունը չունի, որովհետև երբեք մի մարգարեություն չտրվեց մարդկանց կամքի պես, բայց Սուրբ Հոգուց շարժված խոսեցին Աստծո մարդիկ»։ Եթե մենք նայենք Վայնսի բացատրությանը, ով հայտնի մասնագետ է հունարեն եւ եբրայերեն բնօրինակների, ապա կհամոզվենք, որ սա նշանակում է Աստվածաշունչը մարդկանց կողմից Աստծո մասին գրված գիրք չէ, այլ իրականում Աստված ինքն է մարդկանց միջոցով գրել այն։ Աստվածաշունչը տարբերվում է բոլոր գրքերից, որ երբևէ գրվել են։ Այն գրվել է ավելի քան 1400 տարվա ընթացքում 40 տարբեր մարդկանց կողմից, ովքեր տարբեր լեզուներով են խոսել։ Երկիր մոլորակի վրա նմանատիպ այլ գիրք երբևէ գոյություն չի ունեցել։ Աստվածաշունչը դուրս է համեմատությունից։ Եթե չեմ սխալվում, մոտ 12 միլիարդ օրինակով է այն վաճառվել։ Եվ ոչ մի բեսթսելեր գիրք չի կարող հասնել այս ցուցանիշին։ Իրականում ես շուտով մի նոր ուսուցողական ձեռնարկ լույս կընծայեմ, որը վերնագրել եմ Աստվածաշնչյան աշխարհընկալում։ Սկզբում մոտ 1 ժամ ես լրացուցիչ աստվածաշնչյան փաստարկներ եմ բերում խոսքի ճշմարտացիությունն ապացուցելու համար։ Ինձանից իրականում շաբաթներ կպահանջվի, որպեսզի այդ ամենը եթերով ներկայացնեմ, ուստի շուտով հաղորդաշարը կթողարկվի։ Խրախուսում եմ ձեզ փնտրել այն, քանի որ բազմաթիվ նյութեր կան ներկայումս, որ ապոլոգետիկա է կոչվում, որտեղ ասվում է, որ մենք պատասխանատու ենք մեր ներսում դրված կանչի համար։ Հունարեն բնօրինակում այստեղ օգտագործված է ապոլոգետիկա, ներողություն բառը, բայց խոսքը ներողություն խնդրելու մասին չէ, այլ հավատքը պաշտպանելու եւ դրան նվիրված մի շարք գրքեր եւ ուսուցումներ կան, եւ իմ հեղինակած գիրքը եւս այդ շարքին է պատկանում։ Իհարկե դա հետո եմ անելու, բայց ցանկանում եմ գիտակցեք մեկ բան, որ Աստվածաշնչում ամեն գիրք գրված է Աստծո շնչով այնպիսի մարդկանց միջոցով, ովքեր առաջնորդվում էին Սուրբ Հոգով։ Աստվածաշունչը սուրբ գրվածքների գիրք է։ Սա մարդկային գիրք չէ, այլ Աստծո կողմից է տրված մարդկանց միջոցով, բայց այն ճշմարտություն է։ Գիտեմ, որ կան մարդիկ, ովքեր կարծում են, որ տառասխալները սխալներ են, օրինակ ժամանակակից հայերենում մենք գրում ենք Աստված, մինչդեռ հին հայերեն թարգմանության մեջ Աստված բառը գրված է Աստուած։ Բայց նման բաները սխալներ չեն համարվում, դա պարզապես լեզվի զարգացման հետ է կապված։ Գիտեմ նաև մարդկանց, ովքեր կարծում են, օրինակ, որ Ելից 20-րդ գլխի 13-րդ խոսքում 10 պատվիրաններից մեկը հետևյալն է. մի սպանիր։ Մինչդեռ նոր կտակարանում, երբ Հիսուսն այդ խոսքը մեջբերում է Մատթեոս 19-ի 18-րդ խոսքում, ասում է դիտավորյալ մի սպանիր։
Որոշ մարդիկ գալիս եւ ասում են, տեսնում եք, սխալ է թարգմանված։ Ելից գրքի 20-13-ում գրված է ընդհանրապես մի սպանիր, որը նշանակում է մարդ կենդանիներին չպետք է սպանի, ինքնապաշտպանությունից դրդված էլ չպետք է սպանի, մահապատիժ պետք է չլինի, պատերազմ պետք է չլինի։ Բայց Հիսուսը, երբ մեջբերում է հին կտակարանի այդ պատվիրանը, օգտագործում է այն սպանել բառը, որն իր մեջ դիտավորության իմաստ ունի։ Ուստի շատերը բերում են այս օրինակը եւ ասում, որ Աստվածաշունչը անթերի գիրք չէ եւ պետք է հունարեն եւ եբրայերեն տարբերակները նայենք, բայց թույլ տվեք մի բան ասել։ Այդ նույն դրվագում արդեն Մարկոսի ավետարանում 10-րդ գլխի 19-րդ խոսքում գրված է՝ մի շնացիր, մի սպանիր, մի գողացիր, սուտ մի վկայիր, մի զրկիր, քո հորը եւ մորը պատվիր։ Այսինքն Հիսուսը կրկին օգտագործում է այն նույն սպանել բառը, որն օգտագործված է Ելից գրքում, նույն բառն է օգտագործված նաև Ղուկասի ավետարանում։ Իմ կարծիքով այն բառը, որ օգտագործված է Մատթեոսի ավետարանում, թարգմանության ժամանակ դիտավորյալ մի սպանիր բառը, հենց այն նույն բառն է, որը ընդհանրապես սպանել բառով է արտահայտված այլ տեղերում։ Ուստի եթե կան մարդիկ, ովքեր կարծում են, որ թարգմանության հետևանքով երկու տարբեր բառերի կիրառումը խոսում է Աստվածաշնչի սխալ լինելու մասին, ապա ես կասեմ ընդհակառակը։ Բանն այն է, որ անգլերենը չի կարող ճշգրիտ արտահայտել այն, ինչ Աստված ասել էր այլ լեզուներով։ Եբրայերեն եւ հունարեն լեզուներն ավելի նկարագրական են, քան անգլերենը։ Օրինակ, սեր բառը վերցնենք։ Մենք ասում ենք ես սիրում եմ կնոջս, սիրում եմ շանս, սիրում եմ պաղպաղակ, սիրում եմ կատակել եւ այլն։ Կարծում եմ հասկանում եք, որ խոսքը գնում է զգացմունքի տարբեր մակարդակների մասին, որ դուք չեք կարող սիրել ձեր շանն այնպես, ինչպես ձեր կնոջն եք սիրում, կամ պաղպաղակ եք սիրում։ Իսկ հունարենում գոյություն ունեն ագապե եւ ագապո, ֆիլեո եւ էրոս բառերը։ Ագապեն դա Աստծո սերն է, ֆիլեոն եղբայրական սերն է, ընդհանրապես սերը մարդկության հանդեպ, էրոսը սեռական սերն է, ուրիշ բառեր եւս կան։ Հունարենում բազմաթիվ բառեր կան, որպեսզի նկարագրեն այս կամ այն բանը, որը անգլերենով կամ հայերենով ամբողջությամբ մեկ բառով է արտահայտվում, ինչպես սեր բառի դեպքում էր։ Նույնը վերաբերում է նաև Ելից գրքի 20-13-ին, որտեղ Աստված ասաց մի սպանիր։ Գիտեք, եթե նա օգտագործեր դիտավորյալ մի սպանիր բառը, որը Հիսուսն օգտագործեց Մատթեոսի 19-18-ում, ապա մարդիկ միմյանց կսպանեին անտեսելով միմյանց, բայց դրանով մեղք գործած չէին լինի, քանի որ անտեսելով են սպանել, ոչ թե դիտավորյալ։ Դիտավորյալ սպանել բառի սահմանումը սա է՝ մարդուն սպանել ոխից դրդված, նախապես մտածված դիտավորյալ։ Մերժելով նրանք մարդ կսպանեին, բայց իրենց կարծիքով պատվիրանը խախտած չէին լինի, մինչդեռ իրականում կխախտեին։ Այդ պատճառով էլ օգտագործվել է ընդհանրապես սպանել բառը Ելից գրքում, որպեսզի կատարյալ եւ ամբողջական Աստծո ասածն արտահայտվի։ Նոր կտակարանում այդ դիտավորյալ սպանել բառն ինքն իրեն բացատրում է, եթե շարունակեք բառի ուսումնասիրությունը։ Կան նաև խոսքեր, որտեղ գրված է, որ շենք կամ տուն կառուցելիս տանիքի շուրջը պետք է ճաղավանդակ դնել, որպեսզի եթե որևէ մեկը կամենա քայլել, տանիքները հարթ լինեն, որպեսզի մարդիկ կարողանան տանիքին նստել, ինչպես այսօր մենք ենք նստում տախտակամածի վրա։ Իսկ եթե մարդ ճաղավանդակ չկառուցեր տանիքի շուրջ եւ մեկը պատահմամբ ընկներ եւ մահանար, ապա տվյալ տանիքը կառուցողը եւս պետք է մահանար։ Այլ կերպ ասած, դրանով մարդը պատասխանատվություն էր կրում անփութության հետևանքով պատճառած մահվան համար։ Կամ եթե որևէ մեկի կենդանին մեկ այլ մարդու վնասեր, եւ դա առաջին անգամը լիներ, ապա կենդանու տերն ազատ էր։ Սեփականատերը կարող էր այդ դեպքում սպանել իր կենդանուն, քանի որ այն վտանգավոր էր, բայց եթե դա չի անում, ապա հաջորդ անգամ արդեն իրեն էին սպանում, քանի որ նա չէր կանխել իր կենդանու կողմից հետագա սպանությունները։ Ուստի Աստվածաշունչը սովորեցնում է, որ մի սպանիր ասելով նա միայն կյանքից զրկել է նկատի չունի, այլ նաև հոգ է տանում, որ մարդիկ ուրիշ մարդկանց անփութության զոհը չդառնան, իսկ դիտավորյալ սպանել բառն այդ նրբերանգը չի կրում։ Ուստի ամբողջական միտքն արտահայտելու համար կիրառվել է ընդհանրապես սպանել բառը։ Այս ամենն ասում եմ, որպեսզի ցույց տամ, որ խնդիրը թարգմանության մեջ է։ Քանի որ մենք նկարագրական լեզվից թարգմանում ենք ոչ նկարագրական լեզվով։ Եվ վստահ եմ, որ Աստված է առաջնորդել հեղինակներին Ելից գրքում օգտագործել ընդհանրապես մի սպանիր բառը, իսկ Մատթեոսի 19-րդ գլխում դիտավորյալ մի սպանիր բառը։ Քանի որ միայն այս երկու խոսքերը միասին դնելով է, որ մենք ստանում ենք համընդհանուր իմաստ, թե Աստված ինչ նկատի ուներ։
Բոլոր նրանց, ովքեր կարծում են, որ նմանատիպ բաները խոսում են Աստվածաշնչի անճշմարտացիության մասին, կասեն, որ այդ ամենը նպատակով է արված։ Ես վստահ եմ, որ Աստված պահպանել է թարգմանությունը։ Եկեք այս կողմից նայենք. Հիսուսը մեջբերումներ էր անում հին ուխտից, բայց նա չուներ բնօրինակ տարբերակները։ Եկեք նայենք այն մեջբերումներին, որոնք Հիսուսն էր անում հին ուխտից, բայց բնօրինակային տարբերակները չէր ցիտում։ Այլ մեջբերում էր հունական Սեպտուագինտից, որը բնօրինակից 500 տարի հետո էր միայն գրվել, եւ Հիսուսի երկրում եղած ժամանակից 250 տարի առաջ։ Ուստի նա բնօրինակից չէր մեջբերում, այլ թարգմանությունից, եւ Մատթեոսի 4 եւ Ղուկասի 4 գլուխներում բառ առ բառ մեջբերում է եւ օգտագործում է թարգմանված տարբերակը, ոչ թե բնօրինակայինը՝ կռվել սատանայի դեմ։ Եկեք նայենք Պողոսի օրինակին, ով Գաղատացիների 3-րդ գլխում Ծննդոց 15-18-ի խոսքն է մեջբերում, որտեղ ասվում է. «Քեզ եւ քո սերունդին կամ զավակներին կտամ այս երկիրը»։ Բայց Պողոսը եզակի թվով է մեջբերում եւ իր ողջ ուսմունքը կառուցում է մեկ զավակի շուրջ, հոգնակի զավակներ բառի փոխարեն։ Եթե Պողոսն այդքան վստահ էր թարգմանության ճշմարտացիության վրա, ապա ես հավատում եմ, որ Աստված պահում է իր խոսքը, իսկ նմանատիպ օրինակները շատ են Աստվածաշնչում։ Այդ ուսումնաշարը, որի մասին խոսեցի եւ որի վերնագիրն է Աստվածաշնչյան աշխարհընկալում, ավելի մանրամասն է ներկայացնում այս ամենը, բայց այստեղ կարևորն այն է, որ Աստծո խոսքի յուրաքանչյուր դետալ ճշմարիտ է, քանի որ այն փոխել է իմ կյանքը։ Ես կանգնել եմ այդ խոսքի վրա, ես իմ որդու եւ կնոջ հարությանն եմ ականատես եղել, տեսել եմ, թե ինչպես են կույրերը տեսնում, խուլերը լսում։ Հենց անցած շաբաթ 2 խուլերի բժշկությանն ականատես եղանք։ Սկլերոզով տառապող հիվանդի բժշկությունը տեսանք եւ ելի շատ հրաշքներ։ Ես գիտեմ, որ Աստված իր շնչով է գրել Աստվածաշունչը, դրա համար էլ այն իմ կյանքին եւս շունչ տվեց։ Ես կյանքս դրա վրա եմ հիմնել, դա իմ վկայությունն է։ Գուցե ոմանք ինձ հետ համաձայն չլինեն, թույլ տվեք հետևյալն ասել ձեզ. եթե դուք չունեք իմ արդյունքներից ավելի լավ արդյունք եւ դժգոհ եք, քանի որ աղոթում եք եւ պատասխան չեք տեսնում, ապա գուցե ժամանակն է ընդունեք, որ պատշաճ կերպով չեք հավատացել Աստծո խոսքին։ Եվ եթե դուք իմ ունեցած արդյունքներից լավ արդյունք չունեք, գուցե ժամանակն է ընդունեք, որ ասածը ճշմարիտ է եւ Աստծո խոսքն իսկապես բացարձակ ճշմարտացիություն ունի։ Աստված իր շնչով է այն գրել այն մարդկանց միջոցով, ովքեր Սուրբ Հոգով են առաջնորդվում, եւ եթե Աստծո խոսքի մեջ հավատք ներդնեք այնպես, ինչպես ես եմ արել, ապա այն կգործի նաեւ ձեր կյանքում ճիշտ այնպես, ինչպես իմ կյանքում է գործում։ Իմ ժամանակը սպառվեց, ուստի մեկ անգամ եւս հիշեցնեմ իմ հաստատուն հիմք գրքի մասին, ինչպես նաեւ ուշադրությանն եմ ձեր ներկայացնում իմ կենթանի մեկնաբանությունը, որն այդպես էլ պատշաճ չեմ գովազդել, այն կարող է փոխել ձեր կյանքը։ Բարի գալուստ 1 րոպե Էնդրու Ոմքի հետ։ Փոքրիկ հաղորդում այն մասին, թե ինչպես է Էնդրու Ոմքի ծառայության եւ Խարիս Աստվածաշնչյան քոլեջի հետ ձեր համագործակցությունը աշխարհով մեկ կյանքեր փոխում։ Տարիներ շարունակ մի առեղծվածային հիվանդություն էր հետապնդում 15-ամյա Մարենին, ով գանված էր սայլակին եւ մշտատև ցավեր ուներ։ Չնայած բժիշկների արձանագրմամբ Մարենի հիվանդությունն անբուժելի էր, այդուհանդերձ իր մոր հետ նա հետևում է մի անծանոթի խորհրդի եւ այցելում է բժշկության դպրոց, որտեղ առաջին անգամ լսում է, որ Աստված կամենում է իր բժշկությունը։ Քաջությունը վառվեց ներսումս, չգիտեմ ինչպես բացատրել դա, բայց կարծես մեկը հուշում էր ինձ. «Վեր կաց ու քայլիր», եւ հենց այդ պահին մարմինս զգալու կարողությունը վերապրեցի, հանկարծ հասկացա, որ կարող եմ շարժել ոտքերս եւ ուղղակի սկսեցի քայլել, եւ մինչեւ հիմա քայլում եմ եւ նոպաներ այլևս չեմ ունեցել։ Այսօր Մարենը կատարյալ առողջ է եւ որպես Խարիսի ուսանող իր պատմությունն է օգտագործում, որպեսզի բժշկության ծառայություն մատուցի կարիքավորներին։ Նրա ամբողջական պատմությանը ծանոթանալու համար անցեք awmi.net հղմամբ։ Ցանկանում եք ավելի խորը ուսումնասիրել Աստծո խոսքը, բայց ձեր հագեցած օրակարգը գողանում է ձեզանից այդ հնարավորությունը։ Այժմ կարող եք լսել Ավետարանի ճշմարտությունը որտեղ էլ լինեք, Ավետարանի ճշմարտություն ռադիոհավելվածով։ Օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր մենք հեռարձակում ենք Ավետարանը, այդ թվում նաեւ մեր հեռուստատեսային ծրագրերը եւ համաժողովները։ Պարզապես հիասքանչ է։ Անկախ ձեր օրակարգից այժմ կարող եք ձեր ուզած ժամին ընկղմվել Ավետարանի ճշմարտության մեջ օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր։ Սա հիանալի միջոց է խոսքի մեջ մնալու համար մի այնպիսի աշխարհում, որը միշտ քեզանից ժամանակ է պահանջում։ Այն կարող եք ներբեռնել App Store-ից գրելով Gospel Truth Radio։ Այցելեք App Store եւ ներբեռնեք Gospel Truth Radio-ն ձեր սմարթֆոնների մեջ։ Եթե դուք ծառայող եք, ապա միացեք այս դինամիկ եւ կյանքեր փոխող խմբին, որը հասանելի է ձեզ Army-ում։
Ես հայտնաբերեցի, որ միայնակ չեմ, ժողովրդի մի մեծ բանակ կա այստեղ, ովքեր կիսում են իմ հավատքը։ Արմիի միջոցով մարդիկ ստանում են այն սերը եւ շնորհքը, որն ուսուցանվում է Էնդրյու Ոմքի ուսմունքի միջոցով։ Այն ձեզ հնարավորություն է տալիս մասնակցելու ինտերակտիվ վեբինարների եւ տարածքային համաժողովների, որոնք վարում են աշխարհառչակ խոսնակներ։ Նրանք նաեւ տրամադրում են գործնական սեմինարներ համաձայն թեմայի։ Դա տեսանելի է յուրաքանչյուր մեր ուղերձում, որը ամեն անգամ քարոզվում է մեր եկեղեցում եւ որով ծառայում կամ աղոթում ենք մեկի համար։ Արմիի միջոցով մենք նաեւ ստանում ենք վերապատրաստումներ Էնդրյուի ուսմունքների միջոցով, որոնք նախատեսված են ծառայողների շարունակական կրթության համար։ Ծրագիրը հասանելի է Խարիս Աստվածաշնչյան քոլեջի շնորհիվ, եւ դա ձեզ կօգնի ինչպես հովվություն անել, ինչպես նաեւ փոքր ծառայությունները միացնել մեծ ծառայություններին, որոնք ավելի շատ փորձառություն ունեն եւ ավելի շատ բան կարող են առաջարկել ձեզ։ Միացեք Արմիին հենց այսօր։ Ողջույն, ես Էնդրյու Ոմքն եմ եւ ցանկանում եմ ձեզ խրախուսել, որպեսզի հետևեք մեր ավետարանի ճշմարտություն հեռուստաընկերությանը gospeltruth.tv կայքում։ Այն համացանցի միջոցով է աշխատում, որտեղ դուք կարող եք ձեռք բերել ոչ միայն իմ ուսուցումները, այլ նաեւ կարող եք լսել Խարիս Աստվածաշնչյան քոլեջի ուսուցիչներին, ինչպես նաեւ լսել այնպիսի հայտնի մարդկանց, ինչպիսիք են Քենեթ Քոփլանդը, Կրեֆլո Դոլլարը, Ջեսի Դյուպլենտեսը, Քեյթ Մուրը։ Նրանք բոլորն էլ իմ ընկերներն են, մենք միմյանցից տարբեր ենք, բայց ամենքս էլ քարոզում ենք միևնույն բանը, եւ սա ապահով տեղ է ձեզ համար։ Դուք մեծապես կօրհնվեք, ուստի կարող եք անցնել gospeltruth.tv հղմամբ օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր։ Շնորհակալություն, որ դիտում եք ավետարանի ճշմարտությունը Էնդրյու Ոմքի հետ։ Համոզված ենք, որ դուք օրհնված եք ձեր լսած ուսմունքով։ Դուք կարող եք այցելել մեր awmi.net կայքը օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր։ Դուք կգտնեք ոչ միայն այսօրվա հեռարձակման նյութերը, այլև անվճար նյութեր դիտելու, լսելու եւ ներբեռնելու համար։ Դուք կարող եք դիտել ավելի քան 16 տարվա ավետարանի ճշմարտությունը հաղորդման թողարկումները, լսել ավելի քան 14 տարվա ռադիոհաղորդումները եւ անվճար ներբեռնել Էնդրյուի գրեթե բոլոր ուսմունքները, թե ձեր, թե ուրիշների համար։ Եթե ուզում եք էլ ավելի խորապես հասկանալ Աստծո խոսքը, ինչու չմտածել Էնդրյուի Խարիս Աստվածաշնչյան դպրոց ընդունվելու մասին։ Բացի մեր հիմնական տարածքից Կոլորադոյում, մենք ունենք այլ դպրոցներ աշխարհի տարբեր մասերում։ Եթե դուք չեք կարող հաճախել այն ձեր բնակավայրում, մենք նաև ունենք առցանց Խարիս Աստվածաշնչյան դպրոց, որի միջոցով դուք կարող եք սովորել ամենուր ձեր նախընտրած ժամերին։ Ավելի շատ ինֆորմացիա ստանալու համար այցելեք www.awmi.net կայքը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ավետարանի ճշմարտությունը դիտելու համար, ուզում եմ տեղեկացնել, որ մենք ունենք բազմաթիվ նյութեր, որոնք կարող են օրհնել ձեզ եւ ծառայել ձեզ։ Դուք կարող եք գտնել դրանք մեր awmi.net կայքում եւ որ երկրում էլ լինեք, մենք ունենք գրասենյակներ ողջ աշխարհով մեկ։ Մենք ունենք 14 օտարերկրյա գրասենյակ, բայց դուք կարող եք ստանալ նյութեր օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր մեր կայքից։ Դրանում դուք կգտնեք մեր գրասենյակների հասցեները եւ այլ տեղեկություն, որը կարող է իրական օրհնություն լինել ձեզ համար։ Հիշեք awmi.net բազմաթիվ նյութեր օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր։ Այնպես որ օգտվեք դրանցից, մեր կայքն օրհնություն կլինի ձեզ համար։ Էնդրյու Ոմքի ծառայությունն ունի գրասենյակներ ողջ աշխարհում, որտեղ էլ դիտեք ավետարանի ճշմարտությունը հաղորդումը, դուք կարող եք կապ հաստատել մեր ծառայության հետ։ Մոտակա գրասենյակը գտնելու համար այցելեք www.awmi.net կայքը եւ սեղմեք կապ մեզ հետ բաժինը։